Վագներ մասնավոր ռազմական խմբավորման ղեկավար Վլադիմիր Պուտինի նախկին խոհարար Եվգենի Պրիգոժինի չստացված ռազմական հեղաշրջման փորձից հետո Ռուսաստանում քաոսը դեռ պահպանվում է։ Այսպիսի դիտարկում է արել Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, նրա կարծիքով անկայունությունը կարող է դեռ երկար տևել։ Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելն էլ հայտարարել է, ապստամբության փորձը ցույց է տալիս, որ ռուսական ռազմական մեքենան ճակ է տալիս Ուկրաինայի դեմ պատերազմի պատճառով։ Եվգենի Պրիգոժինը դեռևս մայիսի սկզբին չէր թաքցնում իր դժգոհությունը Ռուսաստանի ռազմական ղեկավարությունից։ Նա տեսանյութ էր հրապարակել, որտեղ տասնյակ դիերի ֆոնին բողոքում էր սպառազինության պակասից, գոռալով ու հայհոյանքներով դիմում էր Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին և գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովին։ Պրիգոժինը սպառնացել էր Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին, որ իր մարտիկները կլկեն Բախմուտի իրենց դիրքերը, եթե զինամթերք չստանան։ Դժգոհությունը գագաթնակետին հասավ ուրբաթ երեկոյան, երբ տեղեկություն տարածվեց, թե Պրիգոժինը գրավել է Դոնի Ռոստովի ռազմական օբյեկտները և շարժվում է դեպի Մոսկվա։ Վլադիմիր Պուտինը հանդես եկավ ուղերձով, նրան դավաճան անվանելով քրեական գործ հարուցվեց։ Սակայն հունիսի 24-ի երեկոյան, երբ Մոսկվա հասնելուն մնացել էր շուրջ 300 կիլոմետր, Պրիգոժինը անսպասելի հայտարարեց, որ հետ են դարձնում իրենց շարասյուները և հակառակ ուղղությամբ հեռանում են դաշտային ճամբարներ պլանի համաձայն։ Ալեքսանդր Լուկաշենկոյի մամուլի ծառայությունից հայտնեցին, որ համաձայնությունը ձեռք է բերվել Բելարուսի նախագահի միջնորդությամբ։ Այդ ամբողջ ընթացքում Շոյգուն հանրային տիրույթում չէր հայտնվել ու տեղի ունեցածը չի մեկնաբանել։ Ռուսական Տելեգրամյան մի շարք ալիքներ դեռ Երևանից գրում էին, թե Շոյգուն մեկուսացված է, իսկ Պնոյում սպասվում են պաշտոնանկություններ։ Չնայած դրան, Ռուսաստանի պաշտպանության նախարարն այսօր տեսանյութ է հրապարակել Շոյգուի մասնակցությամբ։ Պրիգոժին Լուկաշենկո պայմանավորվածությունների բովանդակությունը գաղտնի է պահվում, հայտնի է միայն, որ Պրիգոժինը կտեղափոխվի Բելարուս, իսկ Ռուսաստանում հարուցված գրգործը կկարճվի։ Ռուսաստանում հանգստյան օրերին ծավալված գործողությունների հետ կապված տարբեր վարկածներ կան։ Ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանը կարծում է, Կրեմլը խնդիրներ ունի Կիևի դեմ պատերազմում, ինչի հետևանքով էլ տեղի ունեցավ ռազմական ապստամբությունը։ Ռուսաստանը խորը ճգնաժամի մեջ է բոլոր առումներով, տնտեսական, քաղաքական, սոցիալական, գաղափարաբանական, դա ակնհայտ է, իսկ դա իր հետևանքները ունենալու է, եթե ավելի անկայուն վիճակ լինի, քան էս էր, որտեղ այստեղ առանձնապես կայունության վտանգներ կային, բայց անկայուն չէր, հա, այդպես կարելի ասեմ, ապա այդ շարժումները ավելի ինտենսիվանան։ Միսկարյանի խոսքով Վագներ խմբավորումից վտանգները դեռ պահպանվում են։ Զորքը եւ նույն այդ մարդը դեռ անելիքներ ունեն եւ նրա Բելարուսում հայտնվել է իր զորքով, մտավախություն է առաջացրել Լեհաստանի եւ Ուկրաինայի մոտ, այն առումով, որ Բելարուսի տարածքից հնարավոր են ռազմական գործողություններ այլ ուղություններով։ Քաղաքագետ Բորիս Նավասարդյանի խոսքով այնինչ կատարվում է Ռուսաստանում շատ օրինաչափ է, քանի որ քաղաքական և ուժային վերնախավը մտածում է, ինչպես թալանել երկիրը, իսկ Պրիգոժին անմասն չէ նման գործողություններից։ Հենց դա է հիմնականը իրենց բոլոր գործողություններում, դրանք են հիմնական դրդապատճառները, որքան էլ իրենք պատերազմում մասնակցեն Ուկրաինայի հետ, որքան էլ այլ աշխարհակաղակական հարցեր լուծել, հիմքում դա ռեսուրսներին տիրապետելն է եւ վերահսկել է, եւ ըստ երևույթի ճիշտ են այն գրուցաբանները, որոնք գտնում են, որ Պրիգոժինը ինչ որ պահի բավարարված չէր այն միլիարդներով, որ ինքը կարող է պետությունից փոքել։ Ըստ Բորիս Նավասարդյանի, Պրիգոժինը Ռուսաստանում ռազմական հեղափոխություն իրականացնելու ցանկություն չուներ, միայն ցանկանում էր բարձրացնել իր կշիռը որոշումների կայացման և պետական միջոցները միմյանց միջև բաժանելու գործընթացում։ Կարծում եմ, որոշ չափով հասավ իր նպատակին և դրանով է պայմանավորված, որ կարծես թե այդ ռազմական հեղաշրջման փորձը կանխվեց, բայց հաշվի առնելով ինչպիսի անկանխատեսելի երկիր է և ինչպիսի անկանխատեսելի զարգացումներ են այնտեղ տեղի ունենում, ասել 100%-ով, որ ամեն ինչ խախանդվել է, դեռ շատ վաղ է։
Ըստ Բորիս Նավասարդյանի, հայ-ադրբեջանական հակամարտությունը կարող է ստանալ ուժային անցանկալի լուծում, եթե Ռուսաստանում ներքաղաքական լարված իրավիճակները պահպանվեն։ Բորիս Նավասարդյանի խոսքով, չնայած հարավային Կովկասում Ռուսաստանի ներկայությունը Հայաստանի համար բացասական է, սակայն ստատուս քվոյի պահպանման վրա ազդեցություն ունի։ Եթե Ռուսաստանը այսօր կենտրոնանում է իր ներքին խնդիրների վրա, և ընդհանրապես ամբողջ աշխարհն է ավելի կենտրոնացած լինելու Ռուսաստանում և ռուս-ուկրաինական պատերազմում տեղի ունեցող զարգացումների վրա, ապա ուշադրությունը Հարավային Կովկասի նկատմամբ նվազելու է, և ինչպես մենք տեսանք COVID-ի ժամանակ, Ադրբեջանը կարող է օգտվել նրանից և ընտրել խնդիրները ուժային կերպով լուծելու սցենարը։ Թե որտեղ է այս պահին Պրիգոժինը, առայժմ որևէ տեղեկություն չի հրապարակվում։ Միայն հայտնի է, որ հունիսի 26-ի առավոտվա դրությամբ զինված ապստամբություն կազմակերպելու համար հարուցված քրեական գործը դեռևս չի կարճվել։